Տեվեց շամը անընդհատ ոստիկանություն եմ գտնվել ու այդքան էլ հետաքրքիր չի։ Առավոտյան Քոչար փողոցի վրա էինք 10-12 հոգով։ Այնտեղ փակեցինք Քոչարը, բայց պարզվեց, որ ոստիկանները քաղաքացիական համարներով, պետհամարանիշով, մեքենայով հետևում էին մեզ, որտեվ անմիջապես 3 րոպե հետո եկան ու սկսեցին առանց որևիցե իրավական պահանջ ներկայացնելու բերման ենթարկել, առանց ներկայանալու նստեցրեցին մեքենաների մեջ և տարան Արաբկիրի բաժին։ Այնտեղ չգրանցեցին սկզբից, բարձացանք, չեմ հիշում, կամ երկրորդ, կամ երրորդ հարկ։ Չէ, սկզբից սրահում հավաքվեցինք, էլի մարդիկ կային, հա։ Մի խոսքով, ընդհանուր վատ չեն վերաբերվում, չհաշված, որ 6 ժամ պահեցին, սահմանված 3 ժամի փոխարեն։ Շարքայինները ոչ մի բացատրություն, ոչ մի մեկնաբանություն չէին տալիս, ոնց հասկացանք, վերևից էր հրամանը ու չէին կարող, իրանք էլ չէին կարող հիմնավորեն ինչն է պատճառը։ Բնականաբար չեն վճարել, բայց թույլ են տվել, ես լիցքավոր եմ իմ հեռախոսը իրանց մոտ, տենց մենք փոխհամաձայնության եկանք, ես ոչ թե ֆորմատ եմ արել, այլ հին ավելի հաջող կոնֆիգուրացիան բերել նոր այսօրվա վիճակին, այսինքն հին վիճակի եմ բերել համակարգիչը, ավելի թարմ, երբ որ վիրուս բան չի եղել մեջը, ընդամենը, որտեղ ահագին վիրուսներ կային, ըստ երևույթին ֆլեշկաներից մնացած։ Ոնց ես պատկերացնում ես համակարգի փոփոխությունը, ի վերջո սիմվոլիկ քայլ է, կարծես թե հին համակարգը փոխել ես նորով եւ մեր կառավարման համակարգը։ Այո։ Ինձ թվում է մեր հիմնական խնդիրը ընդհանուր համակարգային փոփոխությունների կայանում է 4 կամ ավելի ճիշտ 5 կարևոր կետերում։ Մեկը դա անկախ դատական համակարգի բացակայությունն է, որը թույլ չի տալիս կայացնել արդար որոշումներ, գուցե ներքին մակարդակներում մանր գողություններ եւ այլն, հա, այդ դատարանը աշխատում է, բայց երբ գործը հասնում է արդեն քաղաքական, տնտեսական վճիռներին, նրանք անմիջապես գործի են գնում հովանավորչությունը։ Երկրորդ կարևոր հանգամանքը, կարծում եմ, դա կուսակցությունների մասին օրենքը կամ առհասարակ կուսակցություն հասկացողությունն է, որը լրիվ աղավաղված է մեր հասարակության մեջ, մեր իրականության մեջ։ Կուսակցությունը դարձել է փոքրիկ ինչ-որ խմբերի, հա, անձնական նեղ շահերի առաջ տանող կառույց, որը իհարկե պետք է չլինի այդպես, այլ ունենա կոնկրետ ծրագրեր, ունենան կոնկրետ տնտեսական, քաղաքական ուղղվածություն։ Երրորդ խնդիրը, որ ես տեսնում եմ այդ համակարգի փոփոխության ճանապարհին, դա կարծում եմ կապիտալի առանձնացումն է քաղաքականությունից, քանի որ ըստ իս ներկա վիճակը գոյացել է օլիգարխների կողմից կառավարման լծակները տիրապետելու պատճառով, որպեսզի նրանք կարողանան ապահովագրել իրենց ինքը, ունեցվածքը։ Եթե մենք այդ հարցը լուծենք, շատ հնարավոր է, որ ոչ թե հնարավոր, ես համոզված եմ, որ նրանք դուրս կգան քաղաքականությունից, որտեղ իրենք էլ են հասկանում, որ դա իրենց տեղը չի եւ զուտ ստիպված են այնտեղ։ Մյուս կետը, կարծում եմ, դա ընտրական մեխանիզմների ներդրումն է, որը պետք է լինի, հնարավորություն տա մարդկանց անվերապահորեն վստահել այդ մեխանիզմին։ Այսօր բոլորս էլ գիտենք, որ ընտրությունն ասվածը զուտ ընդամենը խոսք է, որը ոչ մի ձևով չի համապատասխանում իր գաղափարին։ Նորագույն տեխնոլոգիաներ կիրառելով այսօր հնարավոր է ունենալ բացարձակ արդար ընտրություններ, որը ոչ մեկի առաջ կասկածի առիթ չի տա։